Ֆրանսիայի նախագահը տեսակոնֆերանս է անցկացրել Հայաստանի, Ադրբեջանի և Եվրամիության ղեկավարների հետ։ Արցախցիների պնդմամբ Ադրբեջանը սկսել է Լաչինի միջանցքին այլընտրանքային ճանապարհի շինարարությունը, հայկական կողմը լռում է։ Այս 8 ամիս է աշխատում են։ Այդ որտեղ է քնածեք։ Խորհրդարանական ընդդիմությունը նախագահի թեկնածու չի առաջադրի, ընտրությանը չի մասնակցի։ Իշխանության թեկնածուն չի բացառում, որ ընդդիմադիրների հետ հանդիպում կնախաձեռնի։ Երևանում կարիք կա հասկանալ, թե ինչպիսի ակնկալիք կա նախագահի ինստիտուտից։ Մեկնարկեցին ձմեռային օլիմպիական խաղերը։